Տագնապ ունեցող մարդկանց ամենատարածված սխալը տարիներով չակերտավոր ասած բուժվում են ու ավելի խորացնում խնդիրը։ Մարդը նայում է հարյուրավոր վիդեոներ, փնտրում է ճիշտ մեթոդը, ստուգում է սիմպտոմները, հանգստացնում է իրեն, ինչ-որ շնչառական վարժություններ է անում, փորձում է վերահսկել մտքերը, շեղվում է զգացողություններից, ինչ-որ բանով զբաղվեմ, որ դրանց մասին մոռանամ։ Ուղեղը սովորում է մի բան. եթե մենք այսքան պայքարում ենք, ուրեմն վտանգը իրական է։ Ահա թե ինչու ժամանակի ընթացքում տագնապը խորանում է, մարմինը դառնում է ավելի զգայուն, իսկ ախտանիշները ուժեղանում են։ Կյանքն էլ սկսում է պտտվել այդ վիճակի շուրջ, անընդհատ ստուգել, փորձել ազատվել։ Խնդիրը շատ հաճախ հենց տագնապը չէ։ Խնդիրը այն է, թե մարդը ինչ կերպ է սովորել արձագանքել տագնապին։ Շատ մարդիկ տարիներով դուրս չեն գալիս այս վիճակից, ոչ թե որովհետև ծանր է իրենց դեպքը, այլ որովհետև այդ ամբողջ ընթացքում իրենք մարզել են հենց տագնապի մեխանիզմը։